Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Անցյալ անգամ մենք կանգ առանք ուրեմն այդ լուծում կամ կոնֆլիկտի լուծում կոնցեպցիայի վրա, որը ըստ էության գիտեք բոլորդ, որ հետսովետական Հայաստանի ամբողջ այս պատմության մեջ եւ մինչեւ հիմա էլ մեզ տենց պարտադրվում է որպես շատ լուրջ, շատ ռացիոնալ եւ կարելի ասել միակ, այսպես ասած, ռացիոնալ կոնցեպցիա։ Որոշ չափով դրա մասին խոսացինք, տեսանք դրա իրականում տարօրինակությունը, դրա ընդհանրապես տարօրինակությունը այն պատկերացման, այն մտածողության, որ ինչ որ մի կոնֆլիկտ, որևէ կոնֆլիկտ, ոչ միայն արցախյան կոնֆլիկտը, այլ ընդհանրապես ինչ որ մի կոնֆլիկտ կարող է այլ լուծում ստանալ, բացի նրանից ինչ որ պատմության մեջ սովորաբար լինում է, այսինքն լինում է, չգիտեմ, ուժային բախում կոնֆլիկտի կողմերի միջև ու եւ, չգիտեմ, ասենք լինում են պարտվողներ, հաղթողներ, մեկ-մեկ, չգիտեմ, ավելի այսպես ասած պայմանական ասած ոչ ոք է ավարտում եւ համապատասխան այդ ուժային բալանսի ինչ որ մի լուծում է ստանում։ Այս ինչի մասին մենք խոսում ենք, այդ մեծ լուծումը դրանից դուրս ենթադրվում է, որ ինչ որ տենց ասենց ասած դիվանագիտությամբ, թղթի վրա, ինչ որ սենց նախագծերով մշակված միջնորդների կողմից հնարավոր է ինչ որ մի լուծում, ընդ որում այնպիսի լուծում, որը էլի հակասում է ամբողջ պատմական փորձին, վերջնական, ինչ որ այսինքն լուծվում է ու վերջ, որտեվ պատմության մեջ այն ինչ ձևով որ ցանկացած կոնֆլիկտ ներքին կլինի, արտաքին կլինի, ասում եմ, լուծվում է այդպես, լուծվում է որպես կանոն ուժային հարաբերակցությամբ, պարտադիր չի նույնիսկ բախմամբ, մեկ-մեկ ասեն կողմերը իրենք են այսպես ասած բախման կարող է չհասնել էլ, ու որպես կանոն նաև հասնում է, եթե լուրջ կոնֆլիկտ է, եւ լուծվում է ըստ ուժային բալանսի եւ վերջնական ոչ մի բան այս աշխարհում երբեք չի լուծվում բնականաբար։ Հետագայում կամ շարունակվում է, նորից վերսկսվում է, ինչ որ տարիներ անց, տասնամյակներ անց, հարյուրամյակներ անց, կամ միգուցե եւ մնում է այսպես ասած վերջնական, եթե բոլոր կողմերը հաշտվում են այդ իրավիճակից։ Սա բնական ձևն է, ինչ որ պատմության մեջ կա։ Այն ինչը որ տենց մեզ առաջարկվել է եւ խոսվել է եւ մինչեւ այն խոսում է որպես լուծում, սա լրիվ ուրիշ բան է, սա պատմության հետ ոչ մի կապ չունեցող, պատմության մեջ մենք ասացինք մեծ հաշվով ոչ մի դեպք չարձանագրած, զուտ այսպես երևակայության մեջ, տեսության մեջ գոյություն ունեցող, բայց շատ ուժեղ կերպով պարտադրվող եւ մեզ եւ ընդհանրապես աշխարհի ժողովուրդներին տենց պատկերացում է, որը էլ եմ ասում, եւ ուժայինից դուրս է, թղթի վրա է դիվանագիտականը եւ ուրեմն ինքը վերջնական է ընդհանրապես, այսինքն, չգիտեմ, մինչեւ աշխարհի կատարում, մինչեւ աշխարհի վերջ, այդպիսի սենց ինչ որ բան է ենթադրվում։ Այսօր ուզում եմ այդ խոսակցությունը շարունակենք եւ հասկանանք սրա ավելի սենց խորքային ենթաշերտը, որտեղից ընդհանրապես, որտեվ դա պարզ որ սենց Հայաստանում չի ծագել այդ միտքը, որտեղից ընդհանրապես մարդկանց մեջ եւ ինչու մարդկանց մեջ ընդհանրապես պետք է նման տարօրինակ, ամբողջ պատմական փորձին հակասող ինչ որ մի պատկերացում ոչ միայն ձևավորվեր, այլև դառնար մի հատ գերակայող եւ այնպես որ մարդիկ անկեղծ դրան հավատային, ոչ միայն խոսք ասենք քաղաքական էլիտաների մասին է, որոնց մի մասը գիտակցում է, որ դա ասենք տենց քաղաքական խաղի մաս է կամ մեծ տերությունների մրցակցության խաղի մաս է, ոչ միայն հենց, այլև լայն տենց ասենք ավելի լայն շրջանակների, չգիտեմ, ասենք այդ թվում նաև կրթված խավին այդպես պատկերացում, որ դա իրոք այդպիսի բան կա։ Որտեղից դա։ Դրա վրա շատ մեծ իհարկե ազդեցություն է ունեցել, ես էլ եմ ասում, միայն գաղափարական չի, բայց գաղափարական իմաստով շատ մեծ ազդեցություն է ունեցել դրա այդ պատկերացման ձևավորման վրա եւ դրա ենթատեքստում է այսպես կոչված պատմության ավարտի մասին պատկերացումը կամ տեսությունը, որը 90-ականներին հատկապես, իսկ մեր մոտ այդ լուծում երևույթը ինքը 90-ականներից է ձևավորվեց որպես կարելի ասել ազգային գաղափարախոսություն, որը 90-ականներին այդ պատմության ավարտի մասին ուրեմն պատկերացումը կամ տեսությունը կամ չգիտեմ հայեցակարգը ինքը կարելի է ասել համաշխարհային մասշտաբով ոչ պաշտոնական իհարկե, բայց գաղափարախոսություն էր, թիվ 1 գերակայող գաղափարախոսություն էր, պատկերացում էր, որը քարոզում էին համաշխարհային էլիտաները եւ հավատում էին, այսպես ասած, տեղական էլիտաները, դրա դավանողն էին։ Ինչ բան է այդ, բայց որը իհարկե այսօր այդքան պոպուլյար չի, կամ այսօր շատ ակնհայտ է, որ դա ընդհանրապես կապ չունի իրականության հետ, չնայած 90-ականներին լուրջ հավատում էին։ Միշտ պատմության մեջ նման փուլեր են լինում, մարդկության, տարածաշրջանների պատմության մեջ, որ մարդիկ սկսում են լուրջ հավատալ նման տարօրինակ իրականում շատ գաղափարների, որ վերջ ավարտվել է պատմությունը, բոլոր հարցերը լուծվել են։ Այսօր ինքը իհարկե այդքան պոպուլյար չի, բայց ենթատեքստում, ենթագիտակցության մեջ էլի շարունակում է իրականում շատ-շատ մարդկանց եւ հատկապես կրթված խավերի մոտ եւ Հայաստանում էլ ենթագիտակցորեն ինքը շարունակում է լինել գերակայող։ Թեկուզ մարդիկ դա չգիտակցեն, չէ՞, խոսքը ենթագիտակցության մասին է եւ շատ չնայած էլ եմ ասում, իրականության հետ ընդհանրապես այսօրվա կապ չունի, ուղիղ հակասության մեջ։ Հիմա դա ինչ բան է, էլի, ինչ պատկերացում է եւ ինչու է մեզ համար կարեւոր։ Ու կարևորը ինչու վերջում ավելի շատ գուցե հասկանանք, հիմա հասկանանք դա ինչ է ընդհանրապես։ Դե գիտեք, Ֆրենսիս Ֆուկույամայի անունը բոլորդ լսել եք, ինքը 90-ականներին դա ձևակերպեց, առաջարկեց։ Իհարկե դա շատ ավելի խորը արմատներ ունի, էդ էլ կտեսնենք եվրոպական, հատկապես արդիական շրջանի, մոդեռնի շրջանի պատմության մեջ այդ պատկերացումը պատմության ավարտի մասին, բայց կոնկրետ 90-ականներին Ֆուկույաման ձևակերպեց եւ շատ sense պարզունակ, եթե ասենք, հիմա որ չխորանանք, շատ պարզեցված ձևով դա նշանակում էր մոտավորապես հետևյալը, որ պատերազմների եւ հեղափոխությունների, այսինքն արտաքին եւ ներքին կոնֆլիկտների դարը ավարտվել է, սպառվել է այն բանից հետո, երբ Սովետական Միությունը փլուզվեց եւ փաստորեն երկու մրցակից մեծ համակարգ էին մնացել՝ գաղափարական, կոմունիստական գաղափարը եւ լիբերալ գաղափարը։ Լիբերալը վերջնական հաղթում է, մնացած բոլորը, ոչ միայն կոմունիզմը, այլև մնացած բոլոր նախագծերը կամ, չգիտեմ, գաղափարախոսությունները մեծ համաշխարհային, մինչև այդ արդեն այսպես ասած սպառել են իրանց, ասպարեզից դուրս են եկել, դե բացի լիբերալիզմից, կոմունիզմից, գիտեք, կային շատ տարբեր այլ գաղափարախոսություններ, չգիտեմ, սկսած նացիոնալ սոցիալիզմից, մինչև անարխիզմ, մինչև, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Հիմա դրանք բոլորը դառնում են ոչ ակտուալ, վերջնականապես հաղթում է լիբերալ գաղափարախոսությունը եւ նախագիծը, եւ ըստ էության էլ որևէ կոնֆլիկտի, պայքարի տեղ, որևէ հարցականի տեղ չի մնում, դրա համար նաև պատերազմներն ու հեղափոխությունները ավարտվում են, որովհետև բոլոր հարցերը ըստ էության մեծ հարցերը լուծվել են լիբերալիզմի նախագծի մեջ, մնում են միայն տնտեսական հարաբերությունները, չգիտեմ, առևտրային հարաբերությունները, քաղաքական հարաբերությունները ըստ էության ակտուալ չեն այլևս։ Էս է նշանակում պատմության ավարտ։ Շատ կարճ էլ եմ ասում, պատերազմների ավարտ եւ հեղափոխությունների ավարտ։ Համարում էր, որ այլևս չեն լինելու մեծ լուրջ գոնե պատերազմներ եւ չպետք է լինեն, եւ չեն լինելու նաեւ մեծ տենց լուրջ հեղափոխություններ եւ այլն։ Իհարկե, մենք գիտենք, որ հետագա տարիների փորձ ուղղակի քարը քարի վրա չթողեց այդ պատկերացումից եւ այդպես էլ պետք է լիներ, որտեղ պատմության ավարտի մասին բոլոր պատկերացումները այդպես են ավարտվում, բայց այդպես էր պատկերացվում եւ այդպես էլ եմ ասում շատերի ենթագիտակցության մինչև հիմա համարվում է, որ դե դեռ սենց ինչ որ բաներ կան, ոնց որ էքսցեսներ կան, բայց մեկը մարդկությունը այ գնում է դեպի այդ պատմության ավարտ։ Եվ ինչու պատմության ավարտ, որտեղ Հայաստանում դե մի քիչ տարունակ է դա հնչում երևի, մեր հասարակության մեջ ցավոք սրտի նույնիսկ մասնագետները կամ հումանիտար գիտությունների ներկայացուցիչները, էլ չեմ ասում մյուսների մասին, պատմությունը դե ընկալում են որպես ինչ-որ ժամանակագրություն, էլի, չէ, նույնիսկ ասում են, դե դու պատմաբան ես, դու լավ հիշողություն պետք է ունես, անգին հիշում ես, չէ, բոլոր տարեթվերը։ Պատմությունը այդ է։ Իհարկե պատմությունը դա չի, պատմությունը ժամանակագրություն չի, եւ այն ինչ որ այս պատկերացման ենթատեքստում է ընկած, ինքը պատմությունը հենց ճիշտ է ընկալում, որովհետեւ պատմությունը պայքարների մասին պատմություն է մեծ հաշվով, այդ թվում արտաքին պայքարների, ներքին պայքարների եւ, չգիտեմ, ասենք, օրինակ մարքսիստական մեկնաբանությամբ դասակարգերի պայքարը, չգիտեմ, նացիոնալիզմի մեկնաբանությամբ դա կարող է լինի ազգերի պայքարը, լիբերալիզմի ուրեմն մեկնաբանությամբ մրցակցությունը ընդհանուր եւ այլն եւ այլն, բայց այս պայքարի գաղափարն, որտեղ պատմությունը դա եւ պայքարի միջոցով զարգացումը, այսինքն առաջ է գնում մրցակցության պայքարի միջոցով։ Երբ որ չկա այլևս այդ պայքարը, այդ մրցակցությունը, պատմությունը բնականից ավարտվում է, մնում է միայն տնտեսական հարցերը, մշակութային հարցերը, քաղաքական հարցերը դուրս են գալիս, որտեղ ամեն ինչ վերջնական լուծում է ստանում։ Սա է նշանակում պատմության ավարտ։ Այդ մեկնաբանությամբ, սա կրկնեմ իմ մեկնաբանությունը չի, հա, սա այս կոնցեպցիայի հիմքում է ընկած։ Այսինքն այս Հրանտը չի ասում, որ պատմությունը պայքարների մասին է, Հրանտը չի հորինում։ Հենց այս նույն կոնցեպցիայի հեղինակը Ֆրենսիս Ֆուկույամը դա նկատի ունի, որտեղ չի այնքան ասում պատմությունը ավարտվում է, պատերազմները, հեղափոխությունը ավարտվում է, դա նշանակում է պատմության ավարտ։ Այսինքն պատմությունը հենց այդ կոնֆլիկտներն են։ Էլ եմ ասում, սա ես չեմ ասում, հանկարծ ինձ պրետենզիա չներկայացրեք, եթե պրետենզիա ունեք այս պատկերացման հետ, խնդրում եմ ներկայացրեք ոչ միայն Ֆուկույամեն, այլ ընդհանրապես եվրոպական, արևմտաեվրոպական հատկապես լայն, այսպես ասած, փիլիսոփայական, պատմափիլիսոփայական ավանդույթին։ Մի բան նշեմ, որ այս հենց այս կոնցեպցիայի շրջանակներում էլ արդեն երբ որ սա ընդունվում է որպես ոչ պաշտոնական համաշխարհային, այսպես ասած, գաղափարախոսություն 90-ականներին հատկապես, արդեն տեղերում համարվում է, որ Եթե տեղերում դեռ, օրինակ Հայաստանում, չգիտեմ, Մերձավոր Արևելքում, այլ նման, սենց ասած, եվրոպական տարածքից դուրս կամ արևմտյան մեծ տարածքից դուրս տեղերում դեռ մնում են ինչ-որ կոնֆլիկտներ, դա նրանից է, որ դե էս սրանք ավելի հետ են ընկել, դեռ պատմության ավարտին չեն հասել, պատմության ավարտին հասել են, ասենք, Արևմտյան Եվրոպայի եւ Ամերիկայի ժողովուրդները հատկապես, չեն հասել դեռ, հեսա կհասնեն եւ հասնելու համար պետք է ընդամենը եղած ինչը որ դեռ պահպանվել են սենց կոնֆլիկտներ ներքին արտաքին, լուծվեն։ Այ այս լուծումը ստեյց է, եւ երբ որ լուծվում են, եւ մենք էլ ասենք, եթե լուծում ենք օրինակ մեր, չգիտեմ, կոնֆլիկտը Ադրբեջանի հետ, միանգամից հայտնվում ենք այդ բանի, այդ գնացքի մեջ, այդ պատմության ավարտի գնացքի մեջ դեպի համընդհանուր երջանկություն, համընդհանուր խաղաղություն, համընդհանուր ուրեմն առյուծների եւ նրանց զոհ, ասենք, չգիտեմ, անտիլոպաների, սենց ընկերություն, գայլերի եւ գառնուկների համատեղ, սենց ասած, թագավորություն, որտեղ այդ ամեն ինչը վերջանում է։ Եվ այստեղից այդ ձգտումը նաև էս, որ եթե դու դեռ ունես կոնֆլիկտ, դու դեռ հետ ընկած ես, որպեսզի դու էլ դառնաս այդ քաղաքակիրթ, այսպես ասած, վերջնական քաղաքակիրթ ազգերի շարքում, դու էլ պետք է ուրեմն այդ քո կոնֆլիկտներից ազատվես։ Սա իհարկե գաղափարական հիմնավորումն է, ես ասում եմ, տակը իհարկե կա քաղաքականություն, որի մասին մենք առանձին կխոսանք դեռ։ Քարոզչություն կա, քաղաքականություն կա, մեծ տերությունների մի, որովհետև պատմությունը բնականաբար ոչ մի վայրկյան էլ չի ավարտվել եւ քաղաքական մրցակցությունը, բայց որպես գաղափարական սենց ասած բան դա է ներկայացում եւ տեղական էլիտաները իհարկե, քանի որ տեղական էլիտաները իրենք շատ հաճախ նաև մեր տիպի, ասենք, էլիտաները իրենք իրական աշխարհը չեն հասկանում եւ տենց լուրջ են ընդունում նման համաշխարհային ուրեմն բաները, մտածում են, որ դա իրոք այդպես է, սկսեցին հավատալ եւ դա ստեղծում էր հոգեբանական նաև բարդույթ, որ եթե մենք ունենք կոնֆլիկտ, ուրեմն մենք դեռ այսպես ասած սպիտակ մարդ չենք, այս սպիտակ մարդիկ չեն ունենում կոնֆլիկտներ։ Սա ուրեմն ենթատեքստում այս ամեն ինչի կար եւ մինչեւ հիմա էլ նույնիսկ կա, որքան էլ զարմանալի է, որտեղ մարդկային գիտակցությունը միշտ հետ են գնում իրականությունից։ Միշտ իրականությունը լրիվ այլ բան է ապացուցում, բայց գիտակցությունը եւ հատկապես ենթագիտակցության մեջ արդեն նստած այս գաղափարական բաները իրենք շարունակում են մնալ։ Եվ սրա ուրեմն ծագումն էլ է շատ կարևոր հասկանալ ամեն ինչը, որտեղից սա, որտեղ էլ եմ ասում, սա Ֆուկույաման չի հորինել ինքը, հա։ Սա խորը արմատներ ունի, ուրեմն ասացի արդեն արդիական դարաշրջանի եվրոպական ավանդույթի մեջ, մտածողության, փիլիսոփայության, քաղաքական փիլիսոփայության։ Ըստ էության սա տիպիկ ուտոպիզմի, ուտոպիստական մտածողության դրսևորում է։ Ես հիմա ի դեպ չեմ ասում վատ կամ լավ իմաստով, ուտոպիզմ բառը չեմ օգտագործում այս դեպքում, չնայած իմ համար դա հիմնականում բացասական երևույթ է, բայց ես այս դեպքում օգտագործում եմ որպես ուղղակի երևույթի անվանում, ուտոպիստական մտածողությունը, որը իհարկե շատ հին ակունքներ ունի, բայց կոնկրետ արդիական դարաշրջանում, մոտավորապես ասենք, չգիտեմ, 15-16-րդ դարերից ձևավորվեց Արևմտյան Եվրոպայում որպես ասենց առանձին մտածողություն, ինչի հիման վրա ըստ էության դա աշխարհիկացված կրոնական գաղափարներն էին, այսինքն գիտեք, ցանկացած կրոնի մեջ, ու ցանկացած չէ, բայց շատ-շատ կրոնների լիցաբանությունների մեջ կա պատկերացում աշխարհի վերջի մասին, աշխարհի ավարտի մասին, երբ որ արդեն այ այս աշխարհիկ կյանքը ավարտվում է եւ հաստատվում է ինչ որ մի վերջինական վիճակ, աստվածային արդարության վերջնական վիճակ, եւ իրոք դադարում են այդ բոլոր կոնֆլիկտները, դադարում են, ասենք, չգիտեմ, պատերազմները, դադարում են այդ բոլոր բացասական երևույթները, որ մարդկության պատմությանը բնորոշ են, եւ տիրում է այսպես ասած համերաշխություն, արդարություն, արդեն վերջնական եւ համընդհանուր աստվածային մակարդակի։ Սա կրոնների մեջ կա, սա ոչ միայն եւ քրիստոնեության մեջ պարզա կա, քրիստոնյաները սպասում են Քրիստոսի երկրորդ գալստյանը, չգիտեմ, շիա մահմեդականները, շիա մուսուլմանները սպասում են Մահդիի գալստյանը, բուդդիստները սպասում են Մայտրեյայի գալստյանը, հրեաները սպասում են Մեսիայի գալստյանը եւ այսպես շարունակ։ Մենք մեր էպոսում ունենք փոքր Մհերի կերպարը, էլի այս նույն շարքից է, եւ այդ հին իհարկե միթրաիզմին նաեւ բնորոշ պատկերացում է, զրադաշտականները սպասում են եւ հիմա էլ սպասում են, Սաուշյանտ են իրենք կոչում այդ փրկչի կերպարը, որը վերջում գալիս է, եւ այսպես շարունակ կան, ոչ բոլորին է բնորոշ, ասենք օրինակ, չգիտեմ, չինական կրոնի մեջ, չինական ուսմունքների մեջ, բացի բուդդիզմից, ու ինչքանով բուդդիզմը Չինաստանում ներկայացած չկա, բայց շատ բնորոշ բան է սա գոնե Եվրասիայի ուրեմն կրոնական համակարգին։ Հիմա որպես կրոնական դիցաբանական, օրինակ ես դա ընդունում եմ որպես հետաքրքիր կարևոր երևույթ։ Բայց սա երբ որ աշխարհիկացվում է, իսկ Եվրոպայում արևմտյան սա որոշ ուրեմն դարաշրջանում սկսում է աշխարհիկացվել եւ արդեն կրոնական բանը հանում են, այդ արդեն աստվածայինը մեջից հանում են, ոչ թե երկնային դա վիճակ պետք է լինի, այլ երկրային եւ ոնց որ մարդիկ իրենց ուժերով հենց երկրի վրա առանց աստվածային միջամտության համարվում է, որ կարող են նման վիճակ հաստատել եւ սա հենց սկիզբ է դնում, հիմք է դնում այդ ուտոպիստական մտածողությանը, այսինքն դրախտ երկրի վրա, հենց երկրի վրա կառուցված, այսպես ասած, արքայություն, որը ոչ թե աստվածային ուժերն են բերում, այլ հենց մարդն է կառուցում, որտեղ բոլոր խնդիրները լուծվում են, համընդհանուր համերաշխություն, խաղաղություն, բոլոր կոնֆլիկտները լուծվում են եւ մարդիկ, այսպես ասած, մենակ կամ առևտրով են զբաղված, եթե դա լիբերալ մեկնաբանություն է ուտոպիայի, կամ առևտուր էլ չկա, ոնց որ կոմունիստական մեկնաբանության մեջ, չգիտեմ, տենց ամեն ինչ բաշխվում է բոլորին արդար կերպով, չգիտեմ, արվեստով են զբաղվում, նկարում են, չգիտեմ, երգում են, պարում են, շվշվացնում են, չնայած որ արվեստն էլ ինձ թվում է այդ ժամանակ կմեռնի, որտեղ արվեստն էլ է կոնֆլիկտներից ծնվում, բայց ամեն դեպքում տենց ինչ որ մի պատկերացում։ Եվ սրա հիման վրա արդեն ամեն այդ ուտոպիզմի տարբեր մեկնաբանություններ, կոմունիստական ուտոպիզմը օրինակ մենք գիտենք, ով որ սովետական միության մեջ մեծացել է, չէ, որ կոմունիզմը ինչ էր նշանակում, որ պետությունը կվերանա, ամեն ինչ կվերանա, փողն էլ կվերանա, մի խոսքով, սենց մի սիրուն լավ բան կլինի, չգիտեմ, բայց չնայած սիրուն ա թե լավ է դա։ Եվ լիբերալ մեկնաբանությունն էլ այն է, ինչ որ արդեն Ֆուկույաման էր տալիս, որ էս է, լիբերալիզմն է վերջնական պատասխանը բոլոր հարցերի, այսինքն ազատ առևտուր, ազատ, չգիտեմ, հարաբերություններ եւ այսպես պատկերել դեմոկրատիաները, ասում են, իրար հետ պատերազմ չեն վարում։ Հա, այսինքն սա էլ ուտոպիստական երկրի վրա դրախտի մասին պատկերացում։ Իհարկե դեմոկրատիաները ամբողջ պատմության մեջ իրար հետ կռիվներ են վարել, դա աբսուրդ է, հին Հունաստանից սկսած եւ շարունակել են վարել, բայց այս պատկերացումն է։ Եվ սրա մեջ նաեւ որոշակի էլի ազդեցություն դեր ա ունեցել նաեւ հեգելյան փիլիսոփայության որոշակի մեկնաբանությունը, որը նույնպես այդ ուտոպիստական ենթատեքստը իր մեջ ունի, վերջնական լուծման, վերջնական հանգրվանի։ Էլ չեմ ուզում երկար շարունակեմ, բայց ինչի եմ սա շեշտում, ինչի համար եմ սա շեշտում, որովհետև մեզանում եւ մինչեւ հիմա էլ այդ կոնֆլիկտի լուծում եւ Ղարաբաղյան կոնֆլիկտի լուծում այս բանը ներկայացում է որպես խիստ ռացիոնալ իբր պատկերացում եւ խիստ ռեալիստական, մինչդեռ մենք տեսնում ենք, որ սա կարևորագույն ակունքներից կամ ենթաշերտերից մեկը, միգուցե ամենակարևորը իրականում, որի մասին տենց Հայաստանում շատ չեն խոսել, բայց էդ է իրականում, այդ 90-ականների մտածողությունը, ինքը մաքուր ուտոպիստական։ Էլ եմ ասում, մեկին կարող ուտոպիստականը շատ դուր գա, մեկին կարող դուր չգա, դա չի հարցը, բայց ուտոպիստականը ռացիոնալ եւ ռեալիստական, գոնե բառերի սովորական պարզ իմաստով լինել չի կարող։ Ուտոպիզմը եւ ռեալիզմը լրիվ հակառակ բևեռներում են, ոնց որ սևը եւ սպիտակը, չգիտեմ, ջուրը եւ կրակը, եւ մութը եւ լույսը, ոնց ուզում եք։ Ոչ մի կերպով դուք ուտոպիզմը չեք կարող կոչել ռեալիզմ եւ ուտոպիզմը կոչել նաեւ քաղաքական հատկապես ռացիոնալիզմ։ Ռացիոնալիզմ բառը շատ լայն իմաստ ունի միգուցե, բայց քաղաքական ռացիոնալիզմ, հա, կամ հաշվարկելի իրավիճակ, դուք սա չեք կարող կոչել, որտեղ սա աշխարհի կրոն է։ Սա միայն հավատքի վրա կարող է հիմնված լինել, որքան էլ փորձեն ներկայացնել, որ ինչ որ տենց իբր հիմքեր կա ունել, բայց սա մաքուր կրոնական պատկերացում է, որ կա հնարավոր է ընդհանրապես մարդու եւ մարդու, ազգի եւ ազգի, չգիտեմ, թեկուզ դասակարգի եւ դասակարգի միջև կոնֆլիկտները ինչ որ վերջնական լուծում ստանան, այն էլ, ասենց ասած, գրչի հարվածով, այն էլ ինչ որ գաղափարական հիմնավորումներով, սա բացառիկ ոչ ռեալիստական պատկերացում է։ Ես դեմ չեմ, որ ինչ որ մարդիկ դրան հավատան։ Դե ես ինքս հակված չեմ նման բաներին, երբեք չեմ եղել հակված հավատալ աշխարհիկ իմաստով։ Կրոնական իմաստը ուրիշ է, հոգևոր իմաստը ուրիշ է, բայց ես բայց մարդիկ կարող են հավատան։ Ասենք, ասեն, այո, վերջում համընդհանուր խաղաղություն կլինի երկրի վրա։ Ես գիտեմ, որ երբեք չի լինի։ Դա հակասում է պատմության մասին բոլոր պատկերացումներին եւ, ասենք, ամեն ինչին հակասում է։ Բայց մարդիկ կարող են դրան հավատա, հարց չկա։ Կամ հավատա, որ, ասենք, ժողովուրդների միջև այլևս երբեք չլինի կոնֆլիկտներ, օրինակ դեմոկրատիայի միջոցով, թե կոմունիստները ասում են կոմունիզմի ժամանակ չի լինի, սովետներն էլ, չէ, ասում ենք վերջնական լուծել ենք բոլոր կոնֆլիկտները։ Դա նույն արմատն ունեն իրենք։ Եվ կոմունիստական եւ լիբերալ ուտոպիզմը իրենք նույն արմատն ունեն հնում։ Տարանջատվել են, բայց սովետներն էլ ասում, մենք բոլոր կոնֆլիկտները լուծել ենք ազգային միջև։ Մենք հիմա ծիծաղում ենք, բայց մարդիկ ժամանակ ինչ էին ծիծաղում։ Լուրջ հավատում էին, բանաստեղծություններ էին գրում, գրքեր էին գրում, որ Եւ ազգամիջյան եւ դասը կրկին կոնֆլիկտներ այլևս չկա, պատմությունն ավարտվել էր, սովետական միության մեջ էր ավարտել։ Մնացել էր միայն այդ չար կապիտալիստական աշխարհը, որի դեմ իրանք դեռ պայքարում են, դա էլ էր ավարտվելու, գալու էր կոմունիզմ, էլ ոչ ազգ էր մնալու, ոչ բան։ Մարդը կարա դրան հավատա։ Ես նման բաներին հակված չեմ երբեք հավատու, բայց եթե դու նման բանի հավատում ես, դու երբեք ու երբեք իրավունք չունես ներկայացնել դա որպես ռացիոնալ կամ որպես ռեալիստական։ Իսկ Հայաստանում հենց այդպես են ներկայացել, բացառիկ ուտոպիստական, բացառիկ պատմական փորձին հակասող, բացառիկ որևէ իրականությանը, իրատեսությանը հակասող պատկերացումները հեքիաթը ներկայացնում են որպես ռացիոնալ եւ ռեալիստական եւ մինչեւ հիմա էլ հայ ժողովրդին խաբում են եւ ներկայացնում են այդպես, որ թղթային լուծումներ, դիվանագիտական լուծումներ կան այս աշխարհում, ինչ որ իդեալիստական լուծումներ կան։ Իհարկե նման բան չկա, եւ մենք պետք է ուղղակի ջնջենք դա մեր մտածողությունից, ջնջենք դրա որևէ կապը ռացիոնալի եւ ռեալի հետ։ Այտենց որպես ուտոպիզմ թող ապրեն այդ մարդիկ, թող հավատան, որ այսենց հիմա, չգիտեմ, խաղաղության պայմանագիր կստորագրվի ու վերջ։ Ու 1000 տարով, 10,000 տարով, միլիոն տարով մենք կլուծենք մեր հարցերը հարևանների հետ։ Ու աբսուրդի գագաթնակետ, բայց կարան հավատան, ես խնդիր չունեմ, բայց թող ասեն, մենք հավատում ենք, մենք կրոնական համայնք ենք, կարան գրանցվեն որպես կրոնական փոքրամասնություն, ինչ որ մի հատ ուղղություն, ու տենց ապրեն իրանց համար։ Բայց մեր կյանքը չուտեն, մեր գլուխը չտանեն, որ դա ինչ որ կապ ունի քաղաքական ռացիոնալիզմի հետ, ռեալիզմի հետ, սթափության հետ, ինչ սթափություն, ասենք, դա դուք բացարձակ հարբած մտածողություն եք, կներեք, հարբած մարդիկ կարող են նման բաների հավատալ, սթափ մարդը, սթափ բանականությունը չի կարող նման բաների հավատա, կամ չափահաս մարդը։ Ու ասենք խնդիր չկա, մարդ կա, ձմեռ պապուն կարա հավատա, մարդ կա, չգիտեմ, մեշոկ պապին կարա հավատա, մարդը կարա հավատա այս ուտոպիզմին։ Հարց չկա։ Ընդհանրապես խնդիր չկա։ Ով ում ուզում է, թող հավատա, բայց թող գրանցվի առանձին որպես համայնք միգուցե։ Հիմա սա տեսական մասն է, բայց այս տեսական մասով պարզա չէին սահմանափակում եւ չեն սահմանափակում մինչեւ հիմա, նաև օրինակներ են բերում։ Այ օրինակ Եվրամիությունը, տեսեք, Եվրամիության ժողովուրդները կարողացան լուծել բոլոր կոնֆլիկտները եւ այլևս հասան այդ երկնային դրախտ վիճակի, եւ հատկապես Ֆրանսիան ու Գերմանիան, տեսեք, հիշում եք, չէ՞, այդ օրինակը մինչեւ հիմա այդ օրինակով մեր գլուխները տանում են եւ 90-ականներից սկսած անverջ տարել են, որ այ իրանք տեսակ կոնֆլիկտ ունեն եւ կարողացան այդ կոնֆլիկտը լուծել, հասկացան մի օր, որ պետք չի այդպես եւ միավորվեցին, ուրեմն սկզբից տնտեսապես, հետո քաղաքականապես եւ այլն, եւ ավելի խնդալ օրինակ էլ էին բերում, այդ ընդհանրապես բաներ են, Ալանդյան կղզիներ կային Շվեդիայի ու Ֆինլանդիայի միջև, այդտեղ կոնֆլիկտ կար, որ այ լուծվեց Ալանդյան, այ մենք էլ այդպես կլուծենք Ղարաբաղի հարցը։ Մարդիկ դրա վրա լուրջ փողեր էին ծախսում, սեմինարներ էին կազմակերպում, անverջ, ես չգիտեմ հիմա ոնց է ինչա, բայց անverջ էլի դա աբսուրդագույն ուրեմն բաներ, հատկապես այդ Ալանդյան կղզիները։ Իրական Ֆրանսիայի ու Գերմանիայի օրինակն էլ է բացարձակ անլուրջ մակերեսային մի հատ բան, բայց ինչ ասեմ, տոննայով մարդ դրան հավատացել է, մինչև հիմա հավատում է, որ այ իրանք կարողացան, մենք էլ կկարողանանք։ Ես ճիշտն ասած դեռ կարելի ասել մանկուց, գրեթե մանկուց, պատանեկությունից որ հասակ, միշտ ապշել եմ, այ այդքան մակերեսային օրինակից։ Լավ, երբ որ եվրոպացի գալիս էին, ասում էին, դեռ կարելի է ինչ-որ տեղ հասկանալ։ Բայց որ ստեղ լուրջ մարդիկ, չափահաս, թվացյալ գոնե, ասենք լուրջ մարդիկ, այդ դրան լուրջ էին վերաբերվում։ Մի կողմ որ քարոզչություն էին անում կամ փող էին աշխատում դրա վրա, հələ էդ էլ է մի կողմ թող, բայց որ լուրջ հավատում էին, ես մանկուց կարելի ասել պատանե տարիներից ապշել եմ դրանից եւ լավ է հիմա առիթ լինի մի երկու բառ դրա մասին ասեմ։ Ինչ վերաբերում նրան, որ մարդիկ մի օր հասկացան, մարդիկ երբեք ոչ, կներեք, երևի մի քիչ կոպիտ է ինչ մեզ ձևակերպում է, բայց մարդիկ երբեք ոչինչ բան տենց ուղղակի հասկանալով չեն անում պատմության մեջ։ Ես ինքս գիտեք, հասկանալու շատ մեծ կողմնակից եմ։ Այս մեր հաղորդումների շարքում էլ անդադ ասել եմ, մենք պետք է հասկանանք, ոչ թե դատենք կամ արդարացնենք, այլ նախ եւ առաջ պետք է հասկանանք։ Բայց ցավոք սրտի, ես անզոր եմ այս հարցում, ցավոք սրտի պատմության մեջ, քաղաքական հարաբերությունների մեջ ամենա սենց թույլ գործոններից մեկը հասկանալու գործոնն է։ Մարդիկ ինչ որ բան հասկանում են ու սկսում են անել, ոչ։ Սովորաբար ամեն ինչ լինում է կամ ուժային հարաբերություններով, կամ թեկուզ տնտեսական հարաբերություններով, որոնք էլի ուժային են, տարբեր ինչ որ այդպիսի շատ նյութական կոնկրետ գործոններով, իսկ հասկանալը որպես կանոն վերջում գալիս է ձևակերպի այդ ստատուս քվո արդեն վիճակը։ Ինչևէ, հիմա շատ կարճ ուրեմն նախ այս Ֆրանսիա-Գերմանիայի մասին, բայց հետո ավելի կարևոր է նաև այս եվրոպական պրոյեկտի մասին խոսենք։ Հա, Ֆրանսիա-Գերմանիա կոնֆլիկտը շատ հին կոնֆլիկտ է, բայց ինքը իր էությամբ ինչ կոնֆլիկտ է, սա պետք է հասկանանք, մինչև համեմատել է մերի հետ։ Դա ըստ էության գրեթե բառացիորեն եղբայրների, երկու եղբայրների կոնֆլիկտ է, այսինքն դա ներընտանեկան կռիվ է, ներքաղաքակրթական, եւ ինչու եմ ասում բառացիորեն, որտեւ ինքը իր ծագում ունի։ Լսել եք երևի Կարլոս Մեծի կայսրություն կար Արևմտյան Եվրոպայում, դա ուրեմն 8-րդ դարում էր ձևավորվել Կարլոս Մեծի այդ կայսրությունը, ֆրանկների կայսրությունը, ֆրանկները գերմանական ցեղ էին, որոնք կարողացել էին նաև այսօրվա Ֆրանսիա, այն ժամանակ Գալիա էր կոչվում, այդ տարածքը վերցնել իրանց։ Ֆրանկոնիա երկրամասը մինչև հիմա Գերմանիայում կա, Ֆրանկֆուրտ քաղաքն էլ եւ այլն, այսինքն Գերմանիայից են եկել իրենք, ֆրանկները։ Եվ այդ կայսրության մեջ արդեն Կարլոս Մեծի ժամանակ ընդգրկվում էր եւ այսօրվա Ֆրանսիայի տարածքը, եւ այսօրվա Գերմանիայի տարածքի մեծ մասը, արևմուտքը, հիմնականում արևմտյան Գերմանիան, այն նախկին որ կար, չէ, ֆեդերատիվ հանրապետություն Գերմանիայի սովետական ժամանակ եւ կար գերմանական դեմոկրատական։ Հա, այդ ֆեդերատիվ հանրապետության տարածքը նաև այսօրվա Նիդերլանդներ, Բելգիա, Լյուքսեմբուրգ, Իտալիայի հյուսիս, Իսպանիայի մի կտոր նույնիսկ, որ հետո Կատալոնիա դարձավ եւ այլն։ Հիմա ինչ եմ սա պատմում։ Ուրեմն Կարլոս Մեծի թոռները արդեն 3 թոռ ուներ։ Բաժանեցին այդ կայսրությունը իրար մեջ, 3 թոռին 3 մասի բաժանեցին։ Մեկը կոչվեց Արևելյան Ֆրանսիա, մյուսը կոչվեց Արևմտյան Ֆրանսիա եւ մյուսը կոչվեց Միջին Ֆրանսիա կամ Միջին թագավորություն։ Այդ միջինը ի դեպ ամենաավագ տեղում հասավ։ Հիմա այն ինչ որ կոչվում էր Արևմտյան Ֆրանսիա, դա այսօրվա հենց Ֆրանսիան է։ Այն ինչ որ կոչվում էր սկզբում Արևելյան Ֆրանսիա, դա որքան էլ այսօր զարմանալ է, հենց Գերմանիան է։ Հետագայում դա կոչվեց Գերմանիայի թագավորություն, բայց սկզբում կոչվել է Ֆրանսիա, որովհետև ֆրանկների թագավորությունն էր, բաժանել են երեք մասի, արևելք էր ընկնում, կներեք, Արևելյան Ֆրանսիան էր։ Արևմտյան է, այս մեր իմացած Ֆրանսիան է, միջին Ֆրանսիան էլ այն ինչ որ դրանց արանքը ընկած էր, այսօրվա Նիդերլանդներ, Բելգիա, Լյուքսեմբուրգ, Շվեյցարիա, այդ տարածքներն էին, նաև Իտալիայի հյուսիսը եւ այն ինչը որ հետագայում միշտ դարձել է Ֆրանսիա եւ Գերմանիայի միջև կռվախնձոր այդ տարածքները, նույն այդ Էլզաս, Լոթարինգիա, հենց այդ Լոթարի անունով էր, Լոթարը այդ միջին Ֆրանսիայի թագավորն էր։ Այս հատվածը։ Եվ ուրեմն այդ պահից սկսած, մինչև կարելի ասել մեր ժամանակներ, մինչև 1945 թիվ, այս երկուսի միջև, ուրեմն այս արևմտյան եւ արևելյան Ֆրանսիաների միջև, այսինքն Գերմանիա եւ Ֆրանսիայի միջև ապագա, այս կոնֆլիկտը հատկապես այս միջին Ֆրանսիայի համար շարունակում էր, թե ով պետք է այս միջին Ֆրանսիան մեջ-մեջ արեցին իրանք պատմության ընթացքում գրեթե, ու ինչ որ մասեր դառան անկախ պետություններ հետո, ինչ որ մասեր էլ անverջ վեճի առարկա դարձան, եւ այդ վեճը եկավ հասավ այդ Էլզաս Լոթարինգիայի հարցը, չգիտեմ մնացածի հարցը եկավ հասավ մինչև 1945 թիվ, չեմ ասի անverջ կռվեցին, բայց ամբողջ այս 1000 տարվա ընթացքում գրեթե եղբայրների կռիվը շարունակվեց, եւ դրա ասում բառացի եղբայրներ, որովհետեւ բառացի երկու աղբեր էին, բաժանեցին բանը։ Հիմա ինչ եմ սա ասում, սա ներքաղաքակրթական կռիվ է եղել, պայքար եղել, որը իր կանոնները ուներ։ Որքան էլ այդ կռիվը համառ լիներ, հազարամյակներ տևեր, չգիտեմ, որքան էլ անզիջում լինեին, սա չի եղել ոչ ոչնչացման կռիվ, ոչ մեկը մյուսին վերջնական ենթարկեցման կռիվ, այսինքն ոչ մեկ այդտեղ նպատակ չի դրել, օրինակ, չգիտեմ, Ֆրանսիա պետությունը վերացնել կամ Գերմանիա պետությունը վերացնել, առավել ևս ոչնչացնել իրար։ Դա եղել է զուտ մի տան մեջ գերիշխանության կռիվ, թե աղբերներից, եղբայրներից որ մեկը ավելի, սենց ասած, ավագ դիրքում կլինի։ Էս է եղել։ Եվ ասենք նույն ֆրանսիացիները, գերմանացիները, եթե օրինակ կռվել են այդ բանից դուրս, ասենք, չեմ, Աֆրիկայում օրինակ գաղութային կռիվներ, շատ դաժանություններ են արել, ոչնչացրել են շատ անգամ մարդկանց, լրիվ այլ կերպ են կռվել, բայց երբ որ իրենք իրար մեջ են կռվել, երբեք չի եղել դա ոչնչացման կռիվ։ Նույն գերմանացիք, ասենք, երկու անգամ Ֆրանսիան օկուպացրեցին 20-րդ դարում։ Ու Ֆրանսիայի հյուսիսը երկրորդ համաշխարհային ժամանակ ըստ էության ամբողջ Ֆրանսիան վերահսկողության տակ վերցրեցին։ Լսել եք երբևէ, որ այդտեղ, չգիտեմ, ֆրանսիացիներին տեղահանեն, ոչնչացնեն եւ այլն եւ այլն, էլի կռիվ էր, էլի պատերազմ էր, էլի անհաշտ էին, էլի կռվի դաշտում շատ մեծ զոհեր էին լինում։ Բայց սա ոչնչացման կռիվ երբեք չի եղել։ Երկու տարբեր քաղաքակրթությունների կռիվ երբեք չի եղել։ Երբեք չի եղել նպատակ ենթարկելու կամ ոչնչացնելու պետություն կամ ժողովուրդ։ Մերը լրիվ ուրիշ պատմություն է, այսինքն վերցնել դնել այդ երկու եղբայրների կռիվը համեմատել Հայաստան-Ադրբեջան կռիվի հետ բացարձակ աբսուրդ է։ Մենք երբեք այդ իմաստով եղբայրներ չենք եղել։ Այստեղ մեր կռվի բնույթը դուք գիտեք ինչպես է լինում։ Ոչնչացման կռիվ է դա ըստ էության եղել։ Տեղահանման կռիվ է եղել։ Եվ խնդիրը եղել է հետևյալը, որ ընդհանրապես ենթարկել հայերին այդ տիրապետությանը երբեք չի եղել խնդիր, ուղղակի ով է մեզնից ավելի մեծ եղբայր։ Հիմա չբացատրեմ, դուք բոլորդ գիտեք, մեր, ես չեմ ուզում խորանամ, բոլորդ գիտեք, որ սա լրիվ ուրիշ կռիվ է, այն քաղաքակրթ ներքաղաքակրթական կռիվը լրիվ ուրիշ է։ Մենք տարբեր քաղաքակրթություններից ենք ըստ էության, մենք երբեք չենք եղել մի ինչ-որ, այսպես ասած, մշակույթի, մի քաղաքակրթության մաս, եւ բացարձակ համեմատելի չի Ֆրանսիան ու Գերմանիան մեզ հետ, առավելևս ինչ որ Ալանձան կղզիներ։ Լրիվ էլ եմ ասում, բայց նույնիսկ սա չի այդքան էական։ Լավ, ենթադրենք, ասենք, այդ ֆրանսիացիներն ու գերմանացիներն էլ էին իրար ոչնչացնում։ Ենթադրենք այդպես էր եղել։ Ինչ եղավ, որ հանկարծ սկսեցին չկռվել։ Չհասկանալը այստեղ էլ եմ ասում ոչ մի կապ չուներ։ Պարզապես սպառվեցին, որտեղ երկու համաշխարհային պատերազմներով եվրոպական պետությունները, երկուսն էլ, եւ հաղթողները, եւ պարտվողների ճամբարը, այնքան իրենք իրենց ռեսուրսները սպառեցին, որ ուղղակի այլևս այդ պայքարը շարունակելու ոչ հնար կար, ոչ իմաստ կար։ Եւ առաջին համաշխարհայինից հետո եւ հատկապես երկրորդ համաշխարհայինից հետո 45 թվից հետո ոչ միայն պարտված Գերմանիան եւ նրա դաշնակիցները Իտալիայի պես, այլև հաղթողները ֆորմալ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, կարելի ասել ավերակների մեջ էին, ծանրագույն տնտեսական վիճակում էին, եւ խնդիրը այստեղ արդեն եւ իրենց քաղաքական ստատուսը նախկին վերջնականապես կորցրեցին, այսինքն եթե 1914 թվականի դրությամբ Եվրոպան հավաքական եւ առանձին եվրոպական տերությունները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, նույն Գերմանիան, իրենք համաշխարհային թիվ 1 գերակայող ուժն էին, գրեթե անվիճելի։ Առաջին համաշխարհայինից հետո արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներն են մտնում այդ մրցակցության մեջ եւ որոշ չափով Ճապոնիան։ Ապա երկրորդ համաշխարհայինից հետո վերջնականապես իրենց քաղաքական այդ կարգավիճակը իջնում է համաշխարհային։ Եւ այլևս խոսում են գերտերությունների մասին՝ երկու՝ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Սովետական Միություն։ Եվրոպական տերությունները այլևս այդ կարգավիճակը չունեն։ Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան մի քիչ ավելի պակաս, քանի որ միջուկային տերություններ եւ այլն, այն էլ միջուկային համեմատած Սովետի կամ Ամերիկայի հետ չէ։ Իսկ Գերմանիայի մասին ընդհանրապես խոսք չկա։ Այդ կարգավիճակը իրենց աշխարհում կար, քաղաքական կարգավիճակը կտրուկ իջնում է, բայց միայն դա չի հարցը, որ դառնում են ավելի երկրորդական ըստ էության, նույնիսկ համեմատաբար ուժեղներ երկրորդական են Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Սովետական Միության համեմատ, եւ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Չինաստանի համեմատած երկրորդական են իրենք քաղաքական իմաստով։ Բայց կարծում եմ հավելյալ ապացույցի կարիք չկա։ Ավելին կար, արդեն 45 թվին այդ վիճակում Եվրոպան այլևս ինքն իրեն պաշտպանել ի զորու չէր, եւ Սովետական Միության կողմից գրավումը շատ ռեալիստական սցենար էր, ընդ որում նույնիսկ զինված ուժ չէր պետք, որովհետեւ եւ Ֆրանսիայում, եւ Իտալիայում, հատկապես այդ երկու երկրներում կոմունիստները շատ ուժեղ դիրքեր ունեին եւ ուղղակի ընտրություններով գրեթե հաղթում էին, հա, շատ մոտ էին հաղթանակի։ Գերմանիան, ասենք, ընդհանրապես խնդիր այդտեղ չկար, ջարդ ու խուրդ եղած օկուպացված երկիր էր, եւ այդ սովետական վտանգը, որ Սովետական Միությունը ամբողջ այդ Եվրոպան կամ մայրցամաքը կարող է վերցնի, շատ ռեալ էր։ Ոչ թե ռեալ էր, այլ այդպես էլ կլիներ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների միջամտությունը չլիներ, իսկ ո՞րն էր Ամերիկայի Միացյալ Նահանգների միջամտությունը։ Իրենք ըստ էության առաջարկում են հետեւյալ բանը՝ անվտանգություն է ապահովումը Եվրոպայի, այլևս իրենք իրենց վրա են վերցնում, Եվրոպան այլևս ինքն իրան անվտանգություն չի ապահովել, հավաքական Եվրոպան։ Դրա փոխարեն բնականաբար այդ ներքին բոլոր կոնֆլիկտները եվրոպական երկրների միջև դադարում են, որովհետև իմաստ են կորցնում, ոչ թե ինչ որ բան են, իմաստ են կորցնում։ Իրենք այլևս այդ գերիշխող ուժերը չեն, որ գերիշխանության համար պայքարեն, իրենք մտնում են այդ անվտանգության բանի տակ, անվտանգությունը ապահովում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, ու Արևմտյան Եվրոպայի Սովետական Միությունն էլ արևելյանն է իրեն վերցնում։ Երբ որ արդեն քո անվտանգությունը ապահովված է, դու այլևս քաղաքական մեծ կարգավիճակ չունես, ինչ ես դու անում, զարգացնում ես տնտեսությունը, մշակույթը եւ այլն, բայց այ այդ պրոյեկտը Եվրամիության, այսինքն անկոնֆլիկտ, սենց սիրուն, գեղեցիկ տնտեսություն, առևտուր, մշակույթ, ինքը հնարավոր է միայն մի դեպքում, երբ որ քո անվտանգությունը դրսից ապահովվում է, երբ որ բացի անվտանգությունից, նաև մեծ ֆինանսական, գիտեք, Մարշալի պլանը ներդրում են անում, որ այդ ավերակներից դուրս գան, դա էլ չէր լինելու երբեք, եթե այդ ամերիկյան փողը չլիներ, այսինքն ամերիկյան անվտանգություն, ամերիկյան ֆինանս եւ Եվրամիության պրոյեկտ ծաղկում այն պայմանով, որ արդեն եվրոպական եւ առանձին տերությունները եւ Եվրոպան որպես ամբողջություն քաղաքական կշռով ինքը համեմատելի չէր, էլ գերիշխող ուժ չէր աշխարհում, եւ դա ընդ որում շարունակական պրոցես էր։ 60-ականներին արդեն վերջնականապես եւ բրիտանական կայսրությունը փլուզվեց, եւ ֆրանսիական կայսրությունը փլուզվեց, եւ դրա մեջ, ի դեպ, ոչ միայն սովետի ձեռն էր խառը, այլև Ամերիկայի, իսկ առանց այդ աֆրիկյան գաղութների եւ առանց ընդհանրապես Հնդկաստանի, օրինակ, դրանք ընդհանրապես համաշխարհային տերություններ չեն, դե համաշխարհային նրանց ստատուսը դրա վրա էր հիմնված, փոքրիկ Բրիտանիան ու ըստ էության փոքրիկ Ֆրանսիան ռեսուրսային առումով այդ Աֆրիկայի եւ Հնդկաստանի վրա էր հիմնված, այդ այդպես չէր, ինչ որ հեքիաթ չէր, որ իրանք տենց եսին ոնց հասել էին համաշխարհային տիրապետության, դրանով էին հասել, գաղութատիրությամբ էին հասել։ Էլի ուտոպիաներին, հեքիաթներին չհավատանք։ Եվ դա վերջնականապես դա էլ է լուծվում, եւ երբ որ ասում են, որ այ տեսեք Գերմանիան պարտությունից հետո ինչպես զարգացավ, Գերմանիան չզարգացավ պարտությունից հետո, Գերմանիան տնտեսապես առաջ գնաց, այո, մեկ ամերիկյան փողի շնորհիվ սկզբնապես, հետո արդեն իհարկե գերմանական կազմակերպվածության շնորհիվ, եւ երկրորդ դա անվտանգությունն է ապահովել Գերմանիայի ամերիկյան Միացյալ Նահանգները, բայց քաղաքական իմաստով նույնիսկ այսօր Գերմանիան թզուկ է, այսինքն տնտեսական հասկա, բայց քաղաքական թզուկ, ինքը համաշխարհային մասշտաբով չի կարող համեմատվել ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ոչ միայն օրինակ նույն Ռուսաստանի հետ ռազմական իմաստով, այլև Չինաստանի հետ էլ։ Ինքը չունի այդ կշիռը, այսինքն ինքը չի վերականգնվել, դա սուտ է, որ ասում են վերականգնվեց, չի վերականգնվել, քաղաքական կարգավիճակը չի վերականգնվել, ռազմական կարգավիճակը չի վերականգնվել։ Էլ եմ ասում, հա միջուկային զենք ունեն Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, դա որոշակի կարգավիճակ իրancs տալիս է։ Գերմանիան դա էլ չունի, նավատորմ նույնիսկ չունի, այսինքն համաշխարհային քաղաքական դեր ունենալու համար մի քանի գործոն կա։ Նյութական շատ է, հեքիաթային չէ։ Եվ դա տնտեսությամբ չի փոխհատուցվում։ Նավատորմ չունեցող երկիրը համաշխարհային քաղաքականության մեջ կշիռ չի կարող ունենալ։ Լավ, այս մի խոսքով շատ չխորանամ, բայց այս ես ուզում եմ մենք անպայման ֆիքսենք էլի այս հեքիաթը, որտեվ էս էլ են օգտագործում, չէ՞։ Այ պարտուցված Գերմանիան տեսակ ոնց է, ոչ մի բան էլ չեղավ։ Պարտված Գերմանիային Ամերիկան տվեց փող, ասեց անվտանգությունդ ապահովում եմ, դեռ մի քանի տասնամյակ էլ այդ երկիրը կիսված մնաց, եւ մինչեւ հիմա էլ այդ երկիրը, այո, տնտեսական կա, բայց առանց ամերիկյան անվտանգության երաշխիքի ինքը չկա, հիմա էլ չկա։ Եվ այսօր մենք դա տեսնում ենք անզեն աչքով, արդեն ամոթ է գոնե այսօր դրա մասին խոսել, այսօր մենք տեսնում ենք, որ Ամերիկան դեռ չի հանել իր անվտանգության երաշխիքը, բայց որոշակի սպառնալիքներ եւ որոշակի փոփոխություն կա ամերիկյան քաղաքականության մեջ, եւ մյուս կողմից ռուսական ծավալումը դեպի ուրեմն արևմուտք ակնհայտ կա, եւ այսօր այդ Եվրամիության պրոեկտը ինքը արդեն լրջագույն ճգնաժամի մեջ է, որը տենց լուծում չի ունենալու։ Այդ տենց չպատկերացնենք, որ գալու է, վերադառնալու է, ոնց եղել է, չի գալու երբեք ոնց եղել է, որտեղ սա լրջագույն արդեն ճգնաժամ է, եւ հենց որ ամերիկյան երաշխիքը դուրս գա, այդ ամբողջ պրոեկտը տապալվում է։ Տապալվում է այն իմաստով, որ այ մենք ուղղակի տնտեսություն ենք զարգացնում, իրար հետ առևտուր ենք անում ու սիրուն նկարներ ենք նկարում ու չգիտեմ ինչեր ենք անում, բայց կռիվ չենք անում, բանակի վրա փող չենք ծախսում, վերջացավ դա, արդեն վերջացել է, իսկ եթե ամերիկյան երաշխիքը լրիվ դուրս գա, վերջնական կվերջանա, այսինքն ամբողջ համակարգը պիտի փոխվի։ Դու չես կարող ուղղակի շարունակես նույն կերպ, եթե դու ուզում ես քո ինքդ անվտանգությունը ապահովել, բոլոր համակարգերը պետք է փոխես։ Սկսած քո գաղափարականից, սկսած քո դեմոգրաֆիայից, սկսած քո ամեն ինչից եւ տնտեսությունից, եւ այդ սոցիալական պետությունն էլ դրա շնորհիվ կարողացան կառուցել։ Այսինքն սա ուտոպիա է, սա հեքիաթ է էլի, որ դա չունի որևէ հիմք։ Դա շատ կոնկրետ հիմքեր ունի, հենց այդ հիմքերը դուրս են գալիս, դա միանգամից ավարտվում է, եւ այսօր մենք տեսնում ենք, որ դա արդեն ավարտվում է, այսօր հենց խոսում են դրա մասին, որ մենք պետք է փորձենք մեր անվտանգությունը ապահովել, բայց իհարկե դա տենց ուղղակի ցանկությամբ չի կարող լինել։ Նախ դա մենակ փողով չի, Հայաստանում չէ, մարդիկ ուզում են փողով էլ հեսա զենքը կառնեն, բան չէ, դա տենց չի։ Փողով որ լիներ այս աշխարհում ամեն ինչ, դա մենակ առևտրական ազգերն են այդպես պատկերացնում։ Դե հենա օրինակ հայերը կլինեին աշխարհի ամենահզոր ազգը, որտեղ շատ լավ առևտրական ազգ են, բայց չեն, այսինքն փողով չի մենակ, փողն էլ է կարևոր, բայց փողով չի մենակ։ Եվ էլ եմ ասում, այս ինչ որ մենք հիմա ունենք, նախ ապացույցն է, որ պատմությունը ոչ միտեղ չի գնացել, պատմությունը վերադառնում է, թակում է բոլորի դուռը, եւ այդ թվում առաջին հերթին այդ եվրոպական այս պրոյեկտի դուռը, եւ լիովին դա, եթե այս շարունակվում է այս միտումը, լիովին 10-20 տարվա մեջ լիովին փոխվելու է, դա վերափոխվելու է, մոռանալու են այսօրվա այդ ինչը որ կա, դա մոռացվելու է, հա, արդեն պատմության գիրկն են գնալու։ Լրիվ ուրիշ Եվրոպա մենք կամ կունենանք, կամ ընդհանրապես չենք ունենա, կլինի էլի ինչ որ Չինաստանի կամ Ռուսաստանի, չգիտեմ, գաղութ օրինակ։ Եւ մեր համար հատկապես մենք եթե այդ օրինակներ մեզ բերվում են ժամանակ եւ մինչեւ հիմա էլ բերվում է, մենք այսօր պիտի տեսնենք ինչ է կատարվում, այսինքն չի աշխատում, չի աշխատում այդ տարբերակը եւ առավելևս մեր վրա այսպես թե այնպես չէր աշխատում եւ չէր աշխատելու, բայց հիմա նույնիսկ այդ ամենահզոր օրինակը հենց մեր աչքերի առաջ փլուզվում է եւ փլուզվում է շատ պարզ, որովհետեւ մենք շատ սխալ ենք իրեն մեկնաբանել, մեզ սխալ են դա ներկայացրել, մենք էլ հավատացել ենք, որտեղ հենց մարդիկ որոշեցին, մի օր ուզեցին, սենց սկսեցին խաղաղ ապրել, լավ ապրել, առևտուր անել եւ ընդհանրապես բաներ, այդ կոնֆլիկտները որոշեցին լուծել եւ լուծեցին։ Հա, եւ տենց շատ զարգացան։ Չէ, այդպես չի։ Այս ամեն ինչը լրիվ այլ շատ նյութական հիմքեր ունի եւ այդ որ այդ նյութական հիմքերը վերանան, իսկ դրանք մի օր պարզ է որ պիտի վերանան կամ լրիվ վերանայվեն, վերաիմաստավորվեն եւ հենց այսօր էլ այդ պրոցեսը տեղի ունենալու, լրիվ այլ պատկեր ենք մենք ստանալու, լրիվ այլ օրինակներ ենք ստանալու եւ մենք էլ վերջապես խելքներս գլուխներս պետք է հավաքենք եւ ապրենք իրական աշխարհում, այլ ոչ թե հեքիաթների աշխարհում։ Հատկապես եթե դու ուզում ես քաղաքական ազգ լինել, անկախ ազգ լինել, դու պետք է ապրես իրական աշխարհում, այլ ոչ թե հեքիաթների աշխարհում։ Քաղաքական կարգավիճակը դա է ենթադրում։ Եթե ուզում ես հեքիաթների աշխարհում ապրես, շատ լավ է, կարող ես ապրել, բայց միշտ դա լինելու է ուրիշի ենթակայության տակ։ Դա չի արգելվում։ Խնդրեմ, ոնց են երեխեքը հավատում են, չէ՞, ձմեռ պապուն։ Դրա համար երեխեքը ինքնուրույն կյանքով չեն ապրում։ Նորմալ է, որ երեխեքը պետք է հավատան ձմեռ պապուն, դրա համար իրանք երեխա են, մենք իրանց պահում ենք, իրանց անվտանգությունը ապահովում ենք, իրանց նյութականը ապահովում ենք, բայց իրանք չեն կարող ինքնուրույն, լրիվ ինքնուրույն որոշումներ կատարել։ Հա, ինչ որ ինքնուրույնություն երեխեքին էլ ենք տալիս, եթե լավ ծնող ենք։ Վատ ծնողները այդ էլ չեն տալիս։ Բայց գին ունի։ Հիմա եթե ազգն էլ ուզում է հավատա ձմեռ պապուն, այսինքն նման ուտոպիստական բաներին, ինքը կարող է ապրել, գոյատևել, բայց մեկի հովանու տակ անպայման, անկախ ինքը չի կարող։ Եթե դու անկախ ես, նշանակում դու չափահասության վկայական ունես, նշանակում դու իրական աշխարհում պետք է ապրես, դու պետք է լինես սթափ, ոչ թե հափշտակված ինչ-որ բաներով, նյութերի ազդեցության տակ, որպեսզի կարողանաս նորմալ այս աշխարհում գոյատևել։ Մի քիչ էլի բան եղավ, երկարեց երևի այսօրվա խոսքը, բայց այսքանն էլ, այսինքն այս լուծում կոնցեպցիան, որից մենք սկսեցինք, ինքը բացարձակ ուտոպիստական է, ունի ուտոպիստական հիմքեր եւ տեսական, եւ իր բոլոր օրինակները ի սկզբանե չաշխատող են, իսկ այսօր փլուզվում են մեր աչքի առաջ։ Եվ մենք ունենք երկու այդ տարբերակը, կամ լինենք չափահաս ազգ, քաղաքական չափահաս գիտակցությամբ, ապրենք իրական աշխարհում, կամ լինենք երեխա, հավատանք ձմեռ պապուն ու մեշոկ պապիկին, ու այդ դեպքում ապրենք ինչ-որ մեկի հովանու տակ, ինչը եւ մեզ այսօր իրականում փաստացի առաջարկվում է, ուղղակի տենց չի ձևակերպվում, բայց փաստացի առաջարկվում է։ Հրաժարվեք անկախությունից, հրաժարվեք ձեր նպատակներից, հրաժարվեք պայքարից, եւ մեծ հաշվով հա ոչ ոք ձեզ ձեռ չի տա։ Վերջ ջան, այսքանը այսօր, կներեք, եթե մի քիչ սովորականից նույնիսկ ավելի շատ է խոսեղա, կհանդիպենք մյուս անգամ, դեռ այս թեմաներից կխոսենք։